Շնորհակալություն։ Նախ կարծում եմ, որ այս քննարկումները ընդհանրապես շատ կարևոր են, և թեև հարցերը, որ ներկայացվում են հանրության դատին, ունեն երբեմն շատ խոր իրավական հենք, այնուամենայնիվ մենք պետք է համարենք սա այնքան կարևոր գործ, որտեղ ի վերջո, երբ մենք խոսում ենք պետության և պետականության մասին, մենք խոսում ենք ոչ միայն այն ինստիտուտների մասին, որ ձևավորում են, այլ նաև հանրության քաղաքակիրթ, գիտակ հանրության ձևավորման մասին։ Դա է թերևս պատճառը, որ ես այսօր որոշեցի առավել արդիական թեմայից փոքրինչ շեղվել։ Առավել արդիական թեման դա այս հակասահմանադրական հանրաքվեն է, որի մասին իմ գործընկերները խոսեցին, որի մասին ես առիթ ունեցել եմ ասելու, որ տվյալ դեպքում պայքարը ոչ թե գործադիր իշխանության ղեկավարի և սահմանադրական դատարանի դատավորների միջև է, այլ գործադիր իշխանության ղեկավարի և սահմանադրության միջև է ընդհանուր պայքարը, ավելին նաև պարզաբանեցի, թե ինչու, բայց կարելի է նաև վառ օրինակով պարզաբանել, վերջերս Հանրապետության նախագահը դիմել է սահմանադրական դատարան մի քանի նախագծերի շուրջ, որոնք վերաբերում են բանկային գաղտնիքին, որը մեծ ասենք ծափահարություններով, ծափողջություններով ընդունվեց կառավարության կողմից, հետագայում ազգային ժողովի կողմից դակվեց, մեծամասնության կողմից, թեև ընդդիմադիրները բավականին լուրջ մտահոգություններ ներկայացրեցին, և արդյունքում անգամ Հանրապետության նախագահը որոշեց չստորագրել այդ օրենքը, ուղարկել դրա սահմանադրականությունը ստուգելու։ Եվ բնական է, որ գործադիր իշխանությունը, որը հենց նախաձեռնել է այդ նախագիծը, շատ կուզեներ, որ այդ նախագիծը սահմանադրական դատարանը միանշանակ ճանաչեր սահմանադրությանը համապատասխանող, կոպիտ ասած լիներ հերթական դակող գործիքը իրենց կատարած յուրաքանչյուր քայլը։ Եվ թերևս նմանատիպ հարցերն են, որ իրականում պատճառ են, թե ինչու պետք է փոխվի սահմանադրական դատարանը և սահմանադրական դատարանի կազմը ձևավորվի այս իշխանության կողմից, որովհետև ուղղակի դրանով հնարավորություն է ընձեռվում չունենալ երկրում սահմանադրական դատարան կամ ունենալ ցանկացած որոշումը, ցանկացած քայլը դակող սահմանադրական դատարան։ Իսկ իրականությունը այն է, որ յուրաքանչյուր պետություն ուժեղ է, եթե ուժեղ է իր դատական համակարգը։ Ժամանակին Համաշխարհային բանկը շատ հետաքրքիր վերլուծություն կատարեց, թե որ երկրներն են բարգավաճում, որովհետև կային բազում վարկածներ, որ բարգավաճում են այն երկրները, որոնք ունեն բավարար ռեսուրսներ, տրանսպորտային ուղիներ և այլն, սակայն կային երկրներ, որոնք կարծես թե այդ ընդհանուր օրինաչափությանը չէին ենթարկվում։ Եվ ուսումնասիրությունը բերեց շատ հետաքրքիր արդյունքի։ Բարգավաճում են այն երկրները, որտեղ կան պատշաճորինքներ և ուժեղ դատական համակարգ։ Ուժեղ դատական համակարգ։ Խնդրում եմ ուշադիր լսեք այդ բառակապակցությունը։ Ուժեղ դատական համակարգը ենթադրում է, չի ենթադրում, որ նրանք միշտ բացարձակ ճիշտ են, բայց ենթադրում է, որ նրանք անկախ են քաղաքական իշխանությունից և ենթարկվում են օրենքին և իրենց իրավագիտակությանը։ Սակայն եթե որևէ մի քաղաքական ուժ որոշի ամբողջովին ձևավորել դատական իշխանությունը, քիչ հավանական է, որ մենք կունենանք այդ բալանսավորումը, որ նրանք իսկապես կլինեն քաղաքականությունից անկախ։ Եվ դա է պատճառը, որ դատական իշխանությունը ձևավորվում է և այնտեղ փոփոխությունները տեղի են ունենում ժամանակի ընթացքում։ Դա է պատճառը, որ մենք էլ դա գիտակցելով ունենք այսօր սահմանադրական դատարան, որտեղ դատավորները նշանակված են տարբեր իշխանությունների կողմից, սկսած Հայաստանի առաջին սահմանադրության պահից 95 թվականի ընթացքում, մինչև վերջերս, երբ ազգային ժողովը ընտրեց երկու դատավոր։ Եվ հենց այս բալանսն է, այս գամն է թույլ տալիս, որ դատարանի եզրակացությունները լինեն իրապես քաղաքական իշխանություններից։ Սակայն սրանք իհարկե միակ մեխանիզմները չեն, որ ամրագրված են սահմանադրության մեջ, որպեսզի ապահովի դատարանի անկախությունը։ Կան բազմաթիվ այլ մեխանիզմներ ևս։ Եվ այսօր կխոսեմ մի կարևոր երաշխիքի մասին, որը ամրագրված է սահմանադրության մեջ, բայց ինչու եմ դրա մասին խոսել, ես խոսելու եմ խափանման միջոցների մասին սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ, որովհետև այն զարգացումները, որ տեղի ունեցել վերջին ժամանակահատվածում, թույլ են տալիս եզրակացնելով, որ հեռուչային օրը, երբ մենք ձախողված հանրաքվեի պարագայում, դարձյալ կտեսնենք փորձեր
կիրառելու խափանման միջոցներ ձերբակալելու կամ կալանավորելու սահմանադրական դատարանի դատավորներին, չեմ ենթադրում, որ դա տեղի կունենա մինչև հանրաքվեն, իսկ մինչև հանրաքվեն ենթադրում եմ, որ արդեն թխվում են որոշակի աղմկահարույց գործեր, որոնք անմեղության կամ խավարկածի խախտմամբ բնականաբար հրապարակվելու են և ընթերցողի մոտ կամ լսողի մոտ առաջացնելու են այնպիսի ցասում, որ նա գայթակղություն ունենա գնալու քվեարկության և քվեարկելու այս հակասահմանադրական նախագծին։ Իսկ այժմ խափանման միջոցների մասին։ Բանն այն է, որ թեև առաջին հայացքից կարող է դա չերևալ, բայց սահմանադրությունը ինքնին պարունակում է շատ լուրջ պաշտպանիչ մեխանիզմ դատավորների համար։ Շատերը, ովքեր իրավական տեքստերի հետ չունեն մեծ փորձ աշխատելու, կարող է անգամ դա չնշմարեն։ Բանն այն է, որ 2005 թվականի սահմանադրությունը նախատեսում էր անձնական անձեռմխելիության շատ ավելի լայն շրջանակ, քան գործող սահմանադրությունը։ Գործող սահմանադրությունը, կարծես, մի քայլ առաջ կատարեց, նվազեցնելով անձնական անձեռմխելիությունը, նախատեսելով միայն գործառույթային անձեռմխելիություն, այսինքն սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ քրեական հետապնդում կարող է իրականացվել, եթե այն կապված չէ իրենց լիազորությունների իրականացման հետ, կարող է իրականացվել գրեթե նույնպես, ինչպես և սովորական քաղաքացու։ Ես շեշտում եմ, գրեթե նույնպես, ինչու գրեթե նույնպես, որովհետև կա մեկ այլ ոչ պակաս կարևոր սահմանադրական դրույթ, թե եթե դադարում լիազորությունները իրականացնել սահմանադրական դատարանի դատավորը, և նա դադարում է նրա լիազորությունները միմիայն այն ժամանակ, և օրինական ուժի մեջ է մտնում դատավճիռը, կամ դրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվում է ոչ արդարացնող հիմքերը։ Այսինքն սահմանադրությունը շատ հստակ նախատեսել է, որ սահմանադրական դատարանի դատավորը պետք է մինչ այդ պահը իրականացնի իր լիազորությունը։ Եվ այս նորմը իր արտացոլումը գտել է նաև օրենքներում, այսինքն սահմանադրական օրենքում, որը նախատեսում է, որ քրեական հետապնդումը, անգամ եթե իրականացվում է սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ, այն պետք է իրականացվի գաղտնապահության շատ լուրջ մակարդակով։ Այն ինչ այսօր մենք տեսնում ենք, որ ուղղակիորեն խախտվում է, բայց կարծես թե օրենքների և սահմանադրության խախտումները մեզանում դարձել են այնքան սովորական բան, որ մենք ուղղակի համադրում ենք, ասում ենք, սա խայտառակ վատ խախտում է, իսկ սա ուղղակի խախտում է։ Այնուամենայնիվ այդ օրենքները շարունակում են գործել։ Եվ այսպես իմ ասացի հիմնական թեզը հետևյալն է. անկախ նրանից, խոսքը վերաբերում է գործառույթային անձեռնմխելիությանը, թե ամբողջական անձեռնմխելիությանը, սահմանադրական դատավորի նկատմամբ, դատարանի դատավորի նկատմամբ, խափանման միջոցը ձերբակալության և կալանավորման ձևով կարող է իրականացվել միմիայն այն պարագայում, եթե նա զրկվել է անձեռնմխելիությունից սահմանադրական դատարանի կողմից։ Ցանկացած այլ եղանակով դա իրականացնելը կլինի հանցագործություն։ Սրանով ես կսահմանափակեմ իմ խոսքը, շնորհակալություն։